Երբ սովորական այգու ծառը դառնում է իսկական քանդակ, արվեստի գործ, կոչվում է նիվակի։ Նիվակի ճապոներենից նշանակում է հենց այդպես՝ այգու ծառ։ Սակայն սա համբերության և հմտության համագործակցություն է, որտեղ յուրաքանչյուր ճյուղ ունի իր տեղը և նշանակությունը։ Ավելին ասեմ, տեսնում եք այս ճյուղերի միջև ազատ տարածությունը, այն նույնպես ունի իր իմաստը, իսկ ճյուղերը տարիների ընթացքում աշխատանքի շնորհիվ վերենացվում ամպիկների։ Այստեղ կարևորը ոչ թե բույսի արագ աճելն է, այլ նրա ճյուղերի հավասարակշռությունը։ Այս է պատճառը, որ սկսած փոքր տարիքից մշակվելով, խնամվելով, ամենահասարակ ծառը կարող է արդյունքում արժենալ մոտավորապես 2 միլիոն։ Նիվակին ճապոնական արվեստ է։ Այն մեզ սովորեցնում է գեղեցիկ և համահունչ ապրել բնության մեջ, ոչ թե փչացնել այն։ Ուզում եք իմանալ ավելին բույսերի մասին, բաժանորդագրվեք ալիքին։ Սիրով կպատմեմ։